Ձերբակալվել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր Ալեն Սիմոնյանի կինը Անի Գևորքյանը։ Նրա փաստաբան Մուշեղ Ալեքսանյանը 24+ հետ զրույցում կարծիք է հայտնել, որ տեղի է ունեցել թյուրիմացություն։ Միջադեպը կապված է Գևորքյանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի սիներգի ընկերությունում աշխատանքի հետ։ Նշենք, որ գազմակերպությունը համագործակցել է Էկոնոմիկայի նախարարության հետ, որտեղ 3 խուզարկություններ են տեղի ունեցել, ինչպես նաև ձերբակալություններ։ Ձերբակալված 7 անձանց թվում է Էկոնոմիկայի փոխնախարար Անի Սպիրյանը, նա այս պաշտոնում նշանակվել էր 2021 թվականին, իսկ 3 վարչապետի որոշմամբ ազատվել է պաշտոնից։ Հայաստանը պաշտոնապես միացավ ՀՀ-ի միջազգային քրեական դատարանին։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հայտնել է, որ փետրվարի 1-ին ուժի մեջ է մտել Հայաստանի կողմից վավերացված հռոմի ստատուտը։ Միջազգային քրեական դատարանին միանալը Հայաստանին հնարավորություն է տալիս կանխել իր տարածքում ռազմական հանցագործություններն ու մարդկության դեմ հանցագործությունները, նշել է Կիրակոսյանը։ Ըստ նրա, սա առաջին հերթին վերաբերում է Ադրբեջանին։ Հիշեցնենք, արև մուտքը ողջ ունեց Հայաստանի կողմից հռոմի ստատուտի վավերացումը, փոխարենը բուրդ նշգողություններ արտահայտեց Ռուսաստանը, որի նախագահ Վլադիմիր Պուտինին ՀՀ-ի դատարանը ձերբակալելու օրդեր է տվել։ Իջևան Ղազա հատվածում տեղի է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերի հանձնաժողովի եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի 6-րդ հանդիպումը։ Տեղեկությունը ֆակտորային զրույցում հայտնել են վարչապետի գրասենյակից։ Հիշեցնենք, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետներ Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆայևի նախագահությամբ նախորդ հանդիպումը 2023 թվականի նոյեմբերի 30-ին էր Իջևանի եւ Ղազախի հատվածում։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կայունության եւ երկարաժամկետ խաղաղության լավագույն երաշխիքը 2020-23 թվականների երկկողմ պայմանավորվածությունների իրականացումն է։ Նման կարծիք է հայտնել Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը, անդրադառնալով չհարցակման պակտի ստորագրման վերաբերյալ Հայաստանի կողմից Ադրբեջանին արված առաջարկին։ Նա հավելել է, որ դա այլ ընտրանք չունեցող ճանապարհային քարտեզ է Բաքվի եւ Երևանի հաշտեցման համար, որը ներառում է նաեւ խաղաղության պայմանագրի մշակումը։ 2020-22 թվականներին հակամարտության սրացումների հետևանքով Հայաստանից 303 անձ դեռևս անհետ կորած է համարվում։ Այս մասին հայտնել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեն։ 2023 թվականի ընթացքում 62 ընտանիք դիմել է մեզ իրենց անհետ կորած հարազատների համար, որոնման հայտեր բացելու նպատակով 12 ընտանիք պարզել է հարազատների ճակատագիրը, ասված է կոմիտեի հաղորդագրությունում։ Փաշինյանի գլխավորությամբ անցկացված խորհրդակցության ընթացքում քննարկվել են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց սոցիալ-տնտեսական ներառման ծրագրերի ընթացքին և նախատեսվող միջոցառումներին վերաբերող հարցեր, տեղեկացնում են վարչապետի աշխատակազմից։ Անդրադարձ է կատարվել նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց բնակարանային խնդիրներին և դրանց լուծման հնարավորություններին։ Հանրային հեռուստաընկերության եթերում օժներքի կադրերում այլևս Արարատը չկա, այս մասին Ազատությանը տված հարցազրույցում ասել է Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանը։ Ալիևի Էրդողանի առաջարկներն արդեն իրագործում է նաև Հանրային հեռուստաընկերությունը, օժներքի կադրերում այլևս Արարատը չկա, այսինքն գործընթացը գնում է, Արարատն այլևս մեր օժներքի վիդեոտարբերակից հանված է, ասել է նա։ Արամ Մանուկյանը կարծում է, որ Հայաստանի գործող իշխանությունը համակարգված արշավ է սկսել մեր սրբությունների, մեր խորհրդանիշերի դեմ։ Ռուսաստանի եւ Ուկրաինան գերիների են փոխանակել, ռուսական կողմը հայտնել է 195 ռազմագերու վերադարձի մասին։ Փոխարենը Ուկրաինայի զինված ուժերին ուղիղ 195 ռազմագերի է փոխանցվել, ասվում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունում։ Ուշագրավ է, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է 207 ռազմագերու վերադարձի մասին։ Մերոնք տանն են 207 տղաներ, վերադարձնում ենք, ինչ էլ որ լինի։ Հիշում ենք ամեն մեկի մասին, ով գերության մեջ է, բոլորին պետք է վերադարձնենք, աշխատում ենք այդ ուղղությամբ, նշել է Զելենսկին։ Փետրվարի 12-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը կմեկնի Թուրքիա, Ռոյթերզին այս մասին հայտնել է թուրք պաշտոնյաներից մեկը։ Գործակալությունը հիշեցնում է, որ սա կլինի Ռուսաստանի նախագահի առաջին այցը ՆԱՏՕ-ի անդամ պետություն 2002 թվականի փետրվարին Ուկրաինա ներխուժման մեկնարկից ի վեր։ Այս յուրաքանչյուրն առայժմ չի հստակեցվում։